Հարևցեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այսօր գլրանա ասալայի հիմնադրման 47-րդ դարին։ Արցախի խնուշինակի ու ազատ փնակ ֆոնդ ունի, սիրով գնդունի դեղահանված հայրենագիցներուն։ Հրանտինգը որպես նոր հանրապետության հիմնադիր։ Դադիվանքի մեջ 3 ամիս ետ ուխտակնացությունները չեն վերականգնված։ Ճանաչենք Արեմադյան Հայաստանի պատմական վայրերը։ Իրանի մեջ բարեկարգված է հայկական եկեղեցի։ Ճապոնացի երաժիշտները կգադարեն Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունները։ Հայաստանի ազատագրության հայ քաղտնի բանակ ասալա հայկական ռազմաքաղաքական գազմագերբություն, որը ձևալած է կորձունեություն 1975-1997 թվականներուն։ Ասալայի նպատակն է զինված գործողություններով համաշխարհային հասարակության ուշադրությունը հրավիրել հայկական հարցի վրա, թուրքական պետությանը ստիպել ընդունելու 1915-23 թվականներուն հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը և բռնակրաված Արեմադյան Հայաստանը վերադարձնել իսկական դիրոճը հայ ժողովրդին։ Ասալայի ռազմական գործողությունները գլխավորապես ուղղված եղած է թուրքական դիվանագետներու, պետական բաստոնադարանցերու, թեսպանադուներու, հյուպատոսարաններու, թուրքական ավիաընկերության գրասենյակներու թեմ։ Հայ ազատագրական հայ քաղտնի բանակը իր հոգևոր հայրը համարած է Քուրքեն Յանիկյանին, ով անձամբ ականատես եղած է մեծ եղերնին ու ազգի վրեժի զգացումը միշտ ապրած է անոր մեջ։ Ընդհանուր առմամբ ասալան հսկայական նշանակություն ունեցավ հայերու թեմիրակորձված ցեղասպանության ճանաչման գործին, իսկ հետագային անոր մարդիկները իրենց ներդրումը ունեցան նաև Արցախը ազատագրելու գործին։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Խնուշինակ համայնքի մեջ 535 բնակիչ կապրի, այս մասին ասաց է Խնուշինակի համայնքապետ Կամո Մուրսալյանը։ Պատերազմի ավարտենի հետ քյուղին մեջ հաստատված է դեղահանված 2 ընտանիք, ազատ բնակվոնդի մեջ 8 տուն ունինք, որոնք կդրամատրենք այլ ընտանիքներու, ովքեր ցանկություն կհայտնեն բնակվելու այստեղ։ Ունինք համայնքային կենտրոն, բժշկական կենտրոն, հանդիսություներու սրա, դպրոց կհաջողի 51 աշակերտ։ Քյուղին մեջ մանկաբարձ չի կորձեր, սակայն մանկաբարձի ենթակա շուրջ 63 երեխա ունինք։ Համայնքը գազաֆիկացված է ապահովված էլեկտրաէներգիայով շուրջօրյա չհրամադակարարմամբ, պատմած է համայնքապետը։ Բնակիչները հիմնական այգեգործությամբ ու անասնապահությամբ կսպահվին։ Հրանտը սպանվեցավ Թուրքիո մեջ բոլոր հայերու, հույներու, ասորիներու, հրյաներու և քրդերու հավասար քաղաքացիական իրավունքները պաշտպանելու համար, ինչպես նույն պատճառով սպանվեցավ Մարտին Լյութեր Քինգը Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ, թաներակչամի հոտված ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Դադիվանքի մեջ ուխտակնացությունները չեն վերականգնված, բայց մեր եկեղեցականները այնտեղ են։ Այս մասին ասաց է Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյանը։ Հայ ուխտավորները մայիսին չեն կարողանար մտնել դադիվանք, մինչ այդ անոնք խումբերով ռուս խաղաղապահների ուղեկցությամբ այցելած են դադիվանք, բայց ադրբեջանցիները կդժվարացնեն հայ ուխտավորներու մուտքը այնտեղ։ Ուխտակնացությունները վերականգնման շուրջ երակոմ փանակցություններ կընթանար, սակայն այդ հանդիպումեն 3 ամիս ետ նույնիսկ հայ ուխտավորները չեն կարողանար այցելել դադիվանք։ Դադիվանքը հայարակելական եկեղեցվո հենակույն քրիստոնեական վանական համալիրներն է, գտնվի Քարվաճարի շրջանին, որը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարութենեն ետք անցավ Ադրբեջանի վերահսկողության տակ։ Արեմադյան Հայաստանի Գորջայք նահանգի ջահուկ խավարի մեծ ձապքերի վրա կառուցված ջահուկ փերթը կառուցված է մեր թվարկութենեն առաջ 11-ին-րդ հարերուն և հետակա շրջաններուն վերակառուցված է։ Միջնապերթը կգտնվի Լեռնակակատի հարմարավետ վայրին։ Բարիսկները քարաշեն են, այժմ ավիրված են։ Համալիրի ավերակները կգտնվին միջնապերթի շուրջը բարիսկներու մոտ և մերձակայքին։ Փերթը այժմ ավիրված է։ Իրանի հարավարևմտյան Բուշեհր նավահանգստային քաղաքին մեջ հայկական եկեղեցի բարեկարգված է։ Ավարտված է հայկական դաջարի տարածքի բարեկարգելու և մաքրելու ծրագիրը։ Եվ այժմ նախատեսված է մոտաբակային պատմական հուշարձանը փանալ այցելուներու համար։ Վերակառուցված են վանքի 5 կառույցը, փագը և այլ տարածքներ։ Բացի այդ, աշխատանքներ կկատարվին դաջարի տարածքին մեջ գտնվող դաբանակարեր փաստագրելու ուղղությամբ։ Բուշեհրի հայկական եկեղեցին նավահանգստային քաղաքի կարևոր և նշանակալի պատմական հուշարձաններն է։ Իրանը դուն է բազմաթիվ եկեղեցիներու, մադուրներու և դաջարներու համար։ Սուրբ Թադեոս, Սուրբ Ստեփանոս և Ցորցոր եկեղեցիները ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին ընդգրկված են 2008 թվականին գսվի հրապարակման մեջ։
Ճապոնիայի մեջ հայ երաժշտական մշակույթը աշխուժորեն տարածելու կորձին մեծ ներդրում ունենալու համար Թոկիոյի մեջ Կոմիդասի անվան երաժշտական միության համահիմնադիր, դաղանդավոր թաշնագահար Տակահիրո Ագիպան բարգևադրված է Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մեդալով։ Այս մասին հայտնած են Ճապոնիայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանութենեն։ Թեսպան Արեք Հովաննիսյանը Հայաստանի Հանրապետության թեսպանության մեջ մեդալը հանձնած է ճապոնացի երաժիշտին։ Հանդիպան ժամանակ քննարկած են հարաճիգային գադարվելիք ծրագրերը, մասնավորապես Հայաստանի և Ճապոնիայի միջև դիվանագիտական հարաբերությունները հաստատելու 30-ամյա գիգաբակցությամբ նախատեսված միջոցառումները։ Մարտի 13-ին Թոկիոյի մեջ կգայանա Ագիպայի և Չութագահար Գեյիկո Ուրիշահարայի համերգը, որտեղ երաժիշտները կգադարեն նաև Արնո Բաբաջանյանի ստեղծագործությունները հայանվան երգահանի 100-ամյա գիգաբակցությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն Ասարի ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։